Ըստ լեգենդի, Սիրո Աստվածուհի աստղիկը, երբ լողում էր Արածանի գետում, մերկությունը քողարկելու համար մշուշ էր արձակում։ Այստեղից էլ տեղանքի անվանումը՝ Մուշ։ Բարյոր, այսօր կարաչարկեմ միասին պատրաստել մշո կոլոլակ, շատ համեղ։ Սկսենք կոլոլակի պատերից։ Մանր բլղուրը լվանում ենք գոլ ջրով։ Եվ լցնում ենք սիրելի ամանի մեջ։ Ավելորդ ջուրը իհարկե քամում ենք։ Սրան ավելացնում ենք քուֆթայի միս։ Սրանք էլ հանենք, ավելի ուշ պետք կգամ։ Նախ շաղախում ենք, համեմենք և հումցենք։ Քուֆթայի միսը աղիություն ունի, աղ չեմ անի, կհամեմեմ միայն կարմիր քաղցր պղպեղով առատ։ Ձեռքը թրջում ենք և հումցում ենք։ Դու ազատ ես։ Հումցում ենք այնքան, մինչև բաղադրիչները և համեմունքը հավասար տարածվի։ Վատ չի, պետք է թողնենք հանգստանա։ Որպիսի օդի հետ շփվելիս մակերեսը չչորանա, հարկավորը ինչ-որ բանով ծածկել։ Ինչ-որ բանը կարող է լինել սննդային թաղանթը։ Շատ լավ ստացվեց։ Այժմ անցնենք միջուկին։ Միջուկի համար վերցրել եմ տավարի կապկամիս։ Սա աղալու ենք, կտրատում ենք հարմար չափերի, տավարի մսի հետ աղալու եմ նաև գլուխ սող, անմիջապես դա էլ կտրատեմ։ Երկու փոքր գլուխ սոխը կտրատում ենք մի քանի մասի, որ հարմար լինի աղալը։ Եվ աղում ենք։ Այսք ինչ մեջ ենք աղում։
բացած միսը եւ սոխը տապակում ենք։ Հավաքենք ավելորդ իրերը։ Տապակենք բուսայուղով։ Իսկ ավելի լավ կլինի բուսայուղի եւ կարակի խառնուրդով։ Դա կարող եք փոխարինել հալեցրած յուղով։ Հենց միսը գույնը փոխեց, վրան կդնենք կափարիչ եւ 5 րոպե կեփենք։ Մինչ այն եփվում է, ընկույզ մանրացնենք։ Դա կավելացնենք ավելուշ մսին։ Ընկույզից բացի մսին ավելացնում ենք նախապես խաշած բրինձ։ Անմիջապես համեմ ենք աղով, աղացած սև պղպեղով, լավ խառնելուց հետո կրակը անջատում ենք, պետք է թողնենք սառչի։ Կհանդիպենք կարճ դադարից հետո։ Ատ գուրմանա, պահածոյացված սնկեր, խրտխրթան կորնիշոններ, հունական ձիթապտուղներ, քաղցրահամ արքայախնձոր, Ատ գուրմանա։ Մշակոլոլակները ձևավորելուց հետո խաշելու ենք եռացող ջրի մեջ։ Սկսենք ձևավորել։ Ձեռքերը թրջում ենք, որ չկպնի խճողակին։ Գունդ ենք ձևավորում։ Մեծ ընկույզի չափ։ Բութմատի օգնությամբ խորոչ ենք բացում։ Լցոնում ենք այն, որից հետո մնում է գունդը վերականգնել։ Նույն կերպ ձևավորում ենք մնացած կոլոլակները։ Մշո կոլոլակները խաշելու ենք աղաջրի մեջ, այսինքն ջուրը երում է, հիմա հարկավոր է այն համեմել աղով։ Մեկ ճաշի գդալ ենք լցնում։ Եվ
կոլորակները սուզում։ Ամբողջ երկը չի տեղավորվի։ Ինչով են լավ այս կոլորակները, որ կարելի է հենց այս վիճակում սառեցնել եւ պայել սառցախցիկում։ Եկան անսպասելի հյուրերը, անմիջապես գցում եք, խաշում եք եւ հյուրասիրում։ Այսքանը բավական է։ Կոլորակները հենց բարձացան ջրի հերես, եփում ենք եւս 5 րոպե եւ այն պատրաստ է։ Նրանք պատրաստ են։ Այժմ կարաչարկեմ այդ ընթացքում պատրաստել կոլորակների համար կանաչ սոուս սպանախով։ Տապակը հայտնվում է գազօջախին։ Սոխերած ենք անում բուսայուղով։ Գլուխ սոխը շատ մանր չեմ կտրատի, միևնույն է տապակվելուց հետո, ջերմային մշակումից հետո բաղադրիչները հարելու ենք։ Անմիջապես համեմ ենք աղով, կարաչարկեմ նաև շաքարավազ, մինչ սոխը կարամելացվում է, կտրատենք սխտոր։ Երկու փոքր պճեղ սխտոր։ Սոխին և սխտորին ավելացնում ենք սպիտակ անապատ գինի։ Կհամեմ եմ նաև աղացած սև պղպեղով։ Հիմա կմշակենք սոուսի գլխավոր հերոսին՝ սպանախին։ Ինչ ենք անում։ Մաքրել եմ այն, ընդամենը այսպես ջրի տակ թրջում ենք։ Եվ տեղավորում տապակի մեջ։ Վրան դնում ենք կափարիչ։ Որպեսզի սպանախը արագ թարմի։ Հենց այս ամանի մեջ էլ կպատրաստենք մեր սոուսը, կհարենք մեր սոուսը։ Շատ չենք թողնում երթվի սպանախը։ Եվ հարում ենք։ Հարկավոր է համ տեսել, աղատեղն եմ, քաղցրատեղն եմ, պակասում եմ մշկընկույզը, սպանախը և մշկընկույզը
կարծես ծնվել են իրար համար։ Եվ պակասում է թթվաշությունը, չնայած սպիտակ անապակ գինը եմ ավելացրել, բայց ինձ ինչ-որ բան հուշում է, որ թթվաշություն, այսինքն կիտրոնի հյութ է պետք ավելացնել։ Եվս մեկ անգամ հարում ենք։ Շատ անուշ ստացվեց, վերջ կմատուցենք մշո կոլորակներ հետ միասին։ Մշո կոլորակ Գոլ ջրով մանր բլղուր լվանալ, խառնել քուֆտայի մսի հետ, համեմել կարմիր պղպեղով, թաց ձեռքով հունցել, ծածկել, թողնել հասունանա, միջուկի համար տավարի միս և սող կտրատել, աղալ, բուսայուղի և կարակի խառնորդով տապակել, երբ միսը գույնը փոխի, ծածկել, եփել, 5 րոպեից մսին մանրացրած ընկույս, խաշած բրինձ ավելացնել, համեմել աղով, սև պղպեղով, սառեցնել, բլղուրի զանգվածից, ընկույզից մեծ գունդ ձևավորել, մեջը խորոճ բացել, միջուկ դնել, գնդի ձևը վերականգնել, ջուր յառացնել, աղանել, կոլոլակները խաշել, ջրի երես բարձրանալուց հետո եփել 5 րոպե, սոուսի համար բուսայուղով սոխերած անել, հենց սկզբից աղ ու շաքարավազ անել, քիչ հետո կտրատած սխտոր ավելացնել, սպիտակ անապակ գինի լցնել, համեմել սև պղպեղով, սպանախ դնել, ծածկել, երբ սպանախի ծավալը պակասի, այս ամենը խյուսի վերածել, համեմել մշկնգույզով, կիտրոնի հյութով, սոուսը մատուցել կոլորակների հետ։ Այժմ կպատրաստենք տապենատ։ Սա Ֆրանսիայի Պրովանս շրջանի բաղադրատոմս է, մածուկ է, ախորժաբեր է։ Այն պատրաստելու ենք ձիթապտուխով։ Ատգուրմանը ապրանքանիշը առաջարկում է ամենից ամենահամեղ ձիթապտուղների տեսականի, որոնք ունեն հյութեղ պտղամիս և նուրբ թաղանդ։ Կօգտագործեմ սև ձիթապտուղը։ Այսպես ավելի լավ է։ Վերադարձիր։ Ձիթապտղի կորիզը հարկավոր է հեռացնել։ Դանակի շեղբով, այս շեղբը դնում ենք ձիթապտղի վրա, հարվածում ենք և հեշտությամբ առանձնացնում կորիզը։ Կորիզը հանելուց հետո սա կլցնենք անմիջապես հարիչի ամանի մեջ, հարելու ենք։ Ձիթապտուղը պատրաստ է, այժմ անցնենք մյուս բաղադրիչին։ Մյուս բաղադրիչը մաղադանոսն է, կտրատում և ավելացնում ենք ձիթապտուղը։
ավելացնում ենք նաև կապար։ Սխտոր 2 փչեղ։ Կարելի է մի պահ հարել։ Հարենք, հետո կանցնենք մյուս բաղադրիչներին։ Սրան ավելացնում ենք ձիթայուղ, առատ ձիթայուղ, մոտ 50 միլի, մանանեղ, աղացած սև պղպեղ, և վերջ։ Վերջ, տապենադը պատրաստ է, մատուցում ենք սպիտակ հացի շերտերով։ Տապենադ Սև ձիթապտուղների կորիզը հեռացնել, դնել հարիչի ամանի մեջ, մաղանդանոս, կապար, սխտոր ավելացնել, հարել, ձիթայուղ, մանանեղ, սև պղպեղ ավելացնել, կրկին հարել, մատուցել սպիտակ հացի շերտերի հետ։ Այս հրաշք ախորժաբերը իր անվանումը ստացել է կապարից։ Ֆրանսերեն կապար նշանակում է տապենադ։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։